Շարունակվում է նկարահանումների շարքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նա 2000-ականներին Հայաստանում լայն ճանաչում վայելեց։ Ունեցավ մեծ մենահամերգ։ Հանդիսատեսի աչքերի առջև ուղիղ եթերում հանեց արտասովոր բեմական դիմակը։ Ինչ տեղի ունեցան նրա կյանքի ճանապարհին, ինչու նա հեռացավ Հայաստանից։ Ամուսնության միակ դստեր, ծանր ապրումների, ամուսնալուծության և նրա կյանքի մութ ու լույս էջերի մասին այսօր խոսելու եմ Mr. X-ի Արթուր Հակոբյանի հետ։ Նա եկել է, որպիսի բացի փակագծերը։ Հիշում ու խենթանում եմ ես, խենթանում որ չկաս, որ էլ չկաս։ Ցավ, անհաշտություն այդ իրականության հետ, այսինքն հնարավոր չի, կարծում եմ, ոչ մեի համար հաշտվել այդ ամեն ինչի հետ եւ կարող համբուրել, չեմ կարող քեզ սիրել։ Երբ բաժանվեցիք, ձեր փոքրիկ դուստրը 6 ամսական էր։ Այո։ Ինչպես դուք համակերպվեցիք այդ մտքի հետ։ Շատ դժվար, գիշերները չքնելով։ Սիրտ չէր մնում, որ մարդ զբաղվի այդ գործով, երբ որ դիմակը հանում ես Mr. X կերպարը։ Կարելի է այսպես եզրակացնել, որ 11 տարի առաջ ձեր կյանքը գլխի վայր շրջվեց։ Չէիք վախենում, որ երկար տարիներ այդ դիմակով հանդես եք եկել, չէիք վախենում, որ Mr. X կերպարը կարող է ընդամենը մի վարկյանում հոդս ցնդել։ Կար նամակ, որ ասում էին, գրացել, որ գիտեք ինչ, իմ ամուսինը չէր խանդում, երբ որ ես սիրահարված էի Mr. X-ին, որովհետև հեքիաթային հերոս էր ինչ-որ ցնց։ Ինչ է ստիպես ձեզ, որպեսզի հանեիք դիմակը։ Իհարկե խանգարեց։ Այսինքն ձեր հոր կորուստը նաև նպաստեց դիմակը հանելու։ Ինչպես այդ ցավը դուք տարակ։ Հիմա էլ իմ կյանքի ուրախությունը, իմ երջանկությունը նախ եւ առաջ իմ աղջիկն է։ Դիմակը ուղիղ եթերում հանեցիք։ Փելագարություն էր մարդը, որ տարիներ շարունակ 10 տարի համարյա Ողջույն Արթուր։ Ողջույն։ Արթուր, ինչպես ստացվեց, որ միանգամից որոշում կայացրեցիք գալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ես տեղյակ եմ, որ եկել էիք 10 օրով, այնինչ 10 տարուց ավելի է, ինչ այստեղ եք։ Ձեր տված հարցին հենց համարյա թե կիսով չափ դուք պատասխանեցիք։ Ես եկել եմ այստեղ մենահամերգով Միացյալ Նահանգներ 2012 թվականի նոյեմբերին։ Եվ նպատակ ունեի ընդամենը 11 օր մնալ այստեղ, ասենք, մի քիչ ավել, բայց մնացի 10 տարուց ավել, իմ արդեն անցավ, եղավ 11 տարի այստեղ եմ։ Դա կախված էր գործնական առաջարկներից, հիմնականում 90%-ով գործնական առաջարկներից, և հետո նաև առաջ եկան անձնական բնույթի այսպես հանգամանքները, որի բերումով էլ մնացի այստեղ։ Դեռևս կանդրադառնանք այդ բնույթի հանգամանքներին։ Կարելի է այսպես եզրակացնել, որ 11 տարի առաջ ձեր կյանքը գլխի վայր շրջվեց։ Չեմ կարող ասել գլխի վայր շրջվեց, ուղղակի նոր փուլ մտավ։ Ընդհանրապես իմ համար ավելի բեկումնային կամ այդ գլխի վայր շրջվել կամ ինչ-որ նոր էտապ շատ ավելի տպավորիչ էր 2008-ին, երբ որ ես դիմակը հանեցի։ Դրանից հետո լրիվ ամբողջությամբ ինչ-որ մի նոր բան էր, որ հետ պիտի հարմարվեիր, որ հետ պիտի հաշտվեր եւ շարունակեր քայլել այս ճանապարով, այսինքն օրինակ դա երբ որ դիմակը հանում ես Mr. X կերպարը, դա դիմակով Mr. X-ն էր, երբ որ դու դիմակը հանել ես Mr. X-ը, այդքան էլ արդիական չի, որ Mr. X ասեն, ինչի Mr. X, արդարացումը դիմակն էր ավելի շատ, բայց միևնույն ժամանակ անունով էլ հանդես գալը
չէին իմանում ինչի մասին է խոսքը։ Ուրեմն մնում էր եւ Արտուրը եւ Միստեր X-ը, այսպես դա մի քիչ սկզբի ժամանակներում ավելի դժվար էր, այո։ Արտուր, այնպես է ստացվում, որ Հայաստանից երբ արտիստները գալիս են օտարափեր, էական չի Եվրոպա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մնում են այստեղ ու կոնկրետ ցանկություն են ունենում մնալ եւ ապրել այստեղ։ Նրանց մի մասը հիասթափված է հեռանում հայրենիքից։ Ձեր դեպքում եղան այդ հանգամանքները։ Ոչ, չի ասի։ Ես հիասթափված չեմ եղել երբեք իմ հայրենիքից եւ ամենից սիրած ըստեղ այս աշխարհում իմ հայրենիքն է։ Ու Հայաստանը իր ամբողջ շրջաններով, մարզերով, չգիտեմ, այսպես Երևանը իր ամեն անկյունով, բայց գործի բերումով ընդհանրապես փոքր երկրները, երբ որ ինչպես ասեմ, կա մի քիչ ավելի խոսակցականով շուկան, երբ որ փոքր է եւ աուդիտորիան փոքր, դու ուզում ես մեծացնես, փոքր երկրներին հատուկ բան է, երբ որ արտիստները փորձում են, դա կախված չի միայն երկիշները, դա կլինի նկարիչներ, չգիտեմ, ասենք պարողներ եւ բեմի մարդիկ, ուզում են իրենց աուդիտորիան մեծացնեն եւ գրում են ավելի մեծ աշխարհ, նվաճելու ավելի մեծ բեմեր։ Ես էլ մասը կազմեցի այդ ամեն ինչի, այդ ամեն ինչի ու փորձեցի եւ դեռ այդ ճանապարհին եմ, որ լսարանը ավելի մեծանա։ Ամեն դեպքում ձեր մեջ չի խամրում մեծ բեմեր նվաճելը։ Ոչ, որովհետեւ Միացյալ Նահանգներում մանավանդ ավելի ճիշտ, Միացյալ Նահանգներում երբեք ուշ չի եւ ամեն օր էլ մի հետաքրքիր գեղեցիկ անակնկալ է լինում եւ այդ ճանապարհի, դեպի այդ ճանապարհը տանող լավ նշաններ, ձեռքբերումներ, աստիճաններ, որոնք տանում են դեպի այդ ուղղությամ։ Ինչու հարցրեցի, որովհետեւ տևական ժամանակ է նոր երգ, աուդիո կամ տեսահոլովակ չեք թողարկել։ Ես դա ասեմ ինչի, կան երգեր, բայց կախված են հանգամանքից, եւ թե COVID-ը եւ նաեւ պատերազմը Հայաստանում եւ Արցախում որ եղավ, սիրտ չէր մնում, որ մարդ զբաղվի այդ գործով կամ այնինչ որ արդեն ունես պատրաստած, ձայնագրած, նաեւ հրապարակես, որովհետեւ դրա ժամանակը չէր։ Ընդհանրապես համերգների շատ վախով սկսում էինք համերգնալ, նույնիսկ Հայկոյի նվիրված համերգը դժվարությամբ էսպես կասկածով, որ պիտի անեն, պիտի չանենք էսպես։ Ամեն էս COVID-ից հետո, նաև պատերազմից հետո առավել շատ դժվարացավ այդ գործով զբաղվել եւ ցույց տալ այդ տեսակը։ Շատ բարի։ Երբ դուք ձեր քայլերն էիք անում առաջին հայրենիքում, արձագանք ստուդիայից սկսեցիք։ Եթե սխալվեմ, խնդրում եմ ուղղել։ Չէ, չեք սխալվում։ Եկավ մի շրջան, որ արձագանքցիների առջև դռները փակվեցին բարի բուն իմաստով։ Ձեզ չէին թույլ տալիս եթեր։ Ձեզ հանում էին յուրաքանչյուր համերգից։ Այդ ամենից հետո դուք ո՞նց կարողացաք ոտքի կանգնել եւ այդ ժամանակ ինչ էիք մտածում։ Ինձ համար ոչ մի անգամ ոչ մի պրոբլեմ չի եղել։ Միշտ էլ գրկաբաց բոլոր հերոստանկերությունները ընդունել են հանրային հերոստատեսությամբ, երբ որ ես դիմակս հանեցի, հանրային հերոստատեսություն ինձ քիչ էր մնում դներ ուսերին ու մանտար, որովհետև ռեյտինգ այնքան էր բարձացել այդ պահին։ Takum galim
Արթուր, ձեզ սիրում եւ երկպագում էին ոչ միայն ձեր յուրահատուկ տեմբրի կատարողականության, այլ նաեւ առեղծվածային կերպարի համար։ Այո։ Դիմակը ուղիղ եթերում հանեցիք։ Չէիք վախենում, որ երկար տարիներ այդ դիմակով հանդես եք եկել, չէիք վախենում, որ Mr. X կերպարը կարող է ընդամենը մի վարկյանում հոդս ցնդել։ Իհարկե վախը կար, եւ ընդհանրապես շատերը գրում էին նամակներ էին ստանում բազմաթիվ նամակներ, որ ձեզով է իրավունք տվել, ասենք օրինակ ջնջեք այդ կերպարը, քանի որ մենք նրան սիրահարված ենք, օրինակ կար նամակ, որ ասում էին, գրածեր, որ գիտեք ինչ, իմ ամուսինը չէր խանդում, երբ որ ես սիրահարված էի Mr. X-ին, որովհետև հեքիաթային հերոս էր, ինչ որ ասենք, բայց երբ որ արդեն ինչ որ իրական մեկն է արդեն, մի քիչ արդեն քաշվելով եմ երկրպագում, ես չէ, նո, ինչ որ մի հետաքրի նամակի տեսակ եմ ուղղակի ասում ձև, իհարկե խանգարեց այդ առումով, բայց ինչ որ տեղ էլ նաև դիմակը ինքն իրենով արդեն խանգարում էր հետագա քայլերի համար։ Ինչ է ստիպեց ձեզ, որպեսի հանեիք դիմակը։ Արդեն հասունացել էր այդ պահը, արդեն այն առավել։ Ինչպես հասկացաք հասունացել էր, ի՞նչն էր այդ չափման միավորը։ Չգիտեմ, հիմա այսպես որ միայն մի հանգամանքով չէր պայմանավորված, որ ուղղակի մի ինչ որ բան ասեմ ու այդպես գնա։ Դա կախված էր հեռուստաեթերների ժամանակ, արդեն օրինակի համար ամեն անգամ չէր լինում դիմակով նստել, մի քիչ դժվար էր այդ ամեն ինչը, հատուկ առողությունների մասնակցության ժամանակ դժվար էր լինում դիմակով, ամեն անգամ չէր, որ այդ կերպարը, բայց չէ որ դա ձեր կերպարն էր, դրանով էիք սիրվել եւ ճանաչվել։ Դե պիտի ինչ որ մի ժամանակ գար, որ դուրս գար, այդ խելագարությունն էր մարդը, որ տարիներ շարունակ 10 տարի համարյա ծախսես եւ ֆինանս եւ ժամանակ եւ կյանք անելու մի բան, որ մարդիկ ճանաչեն քո ձայնը, բայց չճանաչեն ով ես, այսինքն չէին իմանում ով ես, եւ դուրսը եւ ամենտեղ դժվար է ճանաչել։ Հետո արդեն Հայաստանում արդեն սկսեց այդ մի բա, եւ 2008-ին ճիշտնաց ինձ համարել այդ ժամանակ դժվար տարի էր, հայրս մահացել էր ամիսներ առաջ, ու ինձ համար արդեն ինչ որ մի նոր բան էր պետք, կամ մի նոր փուլ մտնելու, եւ հետո շատ պահանջեր կար, անդդ ասում են անպայման բացի հանրային հեռուստատեսությամբ էլ մենք բենեֆիս ծրագիր եկար, անպայման էստեղ գրեն այնտեղ վեր, այսինքն տարիներ արդեն մոտ 2 տարի ձգձգվեց մինչեւ այդ դիմակը կհանեի, բայց ու եղավ այդպես, այսինքն ձեր հոր կորուստը նաև նպաստեց դիմակը հանելու։ Չեմ կարող հիմա ասել այդպես, նպաստեց թե ուղակի, նու կարելի ասել ոչ թե նպաստեց, այլև չգիտեմ, այդ ժամանակ արդեն ուրիշ մի բան էր պետք էր փոխել, ինչ-որ բան էր պետք երևի, նոր շրջան էր պետք, դժվար ժամանակներ էին, ամեն դեպքում անցանք, հիմա դրա վրա որ այդպես շատ խորանամ, բազմաթիվ են պատճառները։ Զղջում եք։ Ոչ, ես ոչ մի անգամ չեմ զղջում։ Բայց դուք ձեր սեփական մաշկի վրա զգացիք, դուք որպես երկիչ Mr. X եւ Արթուր Հակոբյան, տարբերությունը ձեր մաշկի վրա զգացիք։ Ես ասեմ այսպես, որ Mr. X-ը մինչև հիմա էլ Mr. X-ը, այսինքն ամեն տեղ էլ, երբ որ ես գրում եմ, եթե Արթուր Հակոբյանով ներկայանաս, չեն ճանաչի, բայց Mr. X-ը մնաց։ Գոնե X-ը, Mr. X-ը, Արթուր, Mr. X-ը, այսպես մնաց, եւ այդ անուն ինձանից չի վերցվի։ Արթուր Հակոբյանով մի քիչ դժվար են ճանաչում, իսկ Mr. X-ը ավելի արտիստական է։ Մտահղացում այսպեսինն էր, որ հանդես գայիք բեմական անունով Mr. X ու դիմակով։ Ո՞վ ստիպեց ձեզ, որ այդպես հանդես գալ։ Ստիպել չէ, ուղղակի առաջարկություն եւ իդեայի մարմնացում միասին իրականացրեցինք ես եւ Եղիշե Պետրոսյանը, եւ Եղիշե Պետրոսյանի հետ որոշեցինք, որ այդպես պետք է լինի, բայց դա շատ ավելի վեհ եւ ավելի ռոմանտիկ գաղափար էր, քան ուղղակի այնպես թաքցնել դիմակը կամ ստեղծել ուղղակի ինչ որ գաղտնի մի բան։ Հասակ այդ գաղափարին վեհ։ Իհարկե, ընդհանուր առմամբ հենց միտքը նրանում էր, որ պետք չի ճանաչում, ես չեմ ուզում ոչինչ մեծարեն արտակինից, ոչ էլ ճանաչեն ինչ որ միտեղ ցույց տան, այլև թող սիրեն ձայնը, եւ ձայնով ես ճանաչելի լինեմ։ Հիմա օրինակ
շատ-շատերը ոչինչ չեն անում, այսինքն գործով չեն զբաղվում, միայն իրենց արտակինով կամ Instagram-ում ինչ-որ մի բան անելով, շոր հակնելով կամ մի ինչ-որ հիմարություն թեկուզ անելով, առանց որեցե գործի, ուղղակի արտակինով ուզում են ճանաչելի լինեն։ Իսկ մեր մոտ հակառակն էր, մենք հիմքը դրել էինք, որ դա պետք է լինի գործ, այսինքն երկով թող ճանաչեն եւ դիմակ կրելը կարդարացվի։ Եթե դիմակի փոխարեն գլխարկ դնեի կամ թեփկապ կապեի, միևնույնն է աշխատելու էր։ Շատ բարի։ Դե չեմ խոսում ձեր յուրահատուկ եւ ոչային տեմպրի մասին։ Արթուր, տեղափոխվեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ձեր կյանքում որոշիչ իրադարձություններ տեղի ունեցան։ Համացանցում տարատեսակ լուրեր տարածվեցին։ Դուք ամուսնացաք։ Ունեցաք մի չքնաղ դուստր։ Այո։ Եվ կար ժամանակ անց ձեր կյանքում փոփոխություններ եղան։ Եթե դժվար չէ եւ ցավոք չէ, կխնդրեի անդրադարձ կատարենք այդ շրջանին։ Եվ հաճելի է եւ ցավոտ, այսինքն հաճելի է հիշելը եւ ցավոտ է այդ իրավիճակը։ Բայց միևնույն ժամանակ ես ամեն վարկյանը շատ լավ հիշում եմ եւ հիմա էլ իմ կյանքի ուրախությունը, իմ երջանկությունը նախ եւ առաջ իմ աղջիկն է, որի հետ կապը անկախտելի է, այսինքն անբաժանելի։ Դա արդեն շատ լավ ու շատ պարզ երևում է միայն Facebook-յան ձեր edge-ը դիտելիս։ Այո, Facebook-յան, Instagram-յան edge-ը եթե նայեն, կտեսնեն, որ մինչև որ աղջիկս մինչև ծնվել է, ես Վաշինգտոն քաղաքում մի միջոցառման էի, իտալացի մի հաղորդավար կար, այդպես որ ընկերացանք, խոսում էինք, ասաց, որ դե ես էլ որ իտալերեն երկիր եմ երկում, շատ ավելի հարազատ էինք, ասաց, որ նոր երեխա ունեցել, ես էլ ասացի, ես նոր պիտի ունենամ հիմա, ով ասաց, ես քեզ խորհուրդ եմ տալիս, նոր հեռախոս առնես կամ ամբողջ հեռախոսիդ նկարները ջնջես, ասացի, ինչի ասաց, կտեսնես, որ քիչ ժամանակ հետո ամբողջ հեռախոսդ կլինի ինքը, ամբողջ ինչ որ դու ունես համացանցում ինքը կլինի, եթե շատ սիրում ես ընտանի, ասացի, լավ, ու մի կար ժամանակ հետո տեսա, որ իմ Instagram-յան edge-ը, Facebook-յան edge-ը ամբողջությամբ արդեն լցված է իմ աղջիկա հետ նկարներով։ Յուրաքանչյուր բաժանում իր ծանր հետևանքը թողնում է։ Տղամարդու կյանքում դա մեկ այլ ձևով է դրսևորվում։ Կանայք կարող են լացով, էմոցիաներով արտահայտել, տղամարդիկ սովորաբար չեն ընտրում այդ ճանապարհները, ավելի մեկուսանում են, փորձում են մարդկանց հետ պահպանել հարաբերությունները, բայց դրան գումարած մեկ այլ կարգի նյարդայնացած են լինում։ Ինչպես այդ ցավը դուք տարակ։ Ես ընդհանրապես դեմ եմ բաժանումներին։ Ցավ եք ապրում այդ թեմայով խոսելիս։ Ոչ միայն իմ համար, յուրաքանչյուր բաժանում, որտեղ կա նաև երեխա, ես ցավում եմ այդ ամեն ինչի համար։ Ես նորից շատ ընկերներ, մտերիմներ ունեմ, որ բաժանվել են եւ երբ որ ես կողքից էի այդ ամեն ինչը նայում, դժվար էր նորից, բայց ամեն դեպքում ցավը ցավ է, իմը լինի թե ուրիշին է լինի, ես դեմ եմ բաժանումներին, բայց դե հիմա ինչ որ կա կա։ Առհասարակ մարդիկ սիրում են մարդկանց կյանք ներխուժելով քննադատել։ Երբ տեղի ունենում ամուսնալուծություն, բաժանություններ, միանգամից մեղադրում են։ Շատ լավ զույգ էին, շատ լավ հասկանում էին իրար, շատ սիրուն էին, երկար տարիներ ընկերություն են արել, բայց գալիս է մի պահ, որ այդ ամենը կտրուկ փոխվում է։ Հարցս հետևյալն է. դուք որոշակի քայլեր արել եք ձեր ընտանիքը պահպանելու համար, թե տրվել եք զուտ ամբիցիաներին։ Միշտ էլ յուրաքանչյուր կողմն էլ անում են, այսինքն ում էլ հարցնեք, կասեն անպայման արել ենք։ Օրինակ մենք էլ ես նոր քիչ առաջ որ ասեցի, ես ընտանիք մեծարող եւ սիրող տեսակն եմ, ես ընտանիք սիրում եմ եւ ընտանիքի բաժանումը, քայքայումը իմ տեսակին դեմ է հակառակ։ Սովորաբար դա նշանակում է, որ ես, այսինքն քայլեր արել եք ձեր ընտանիքը պահպանելու համար։ Կա տեսակետ, որ արտիստների հետ դժվար է, բարդ է։ Արտիստները շատ հաճախ արտիստներին անվանում են ինքնասիրահարված, համարում են, այսպես ասած, կարիերիստ։ Ձեր մոտ նման բաներ եղել է։ Ոչ, ես այդ արտիստների տեսակի չեմ, որ ընտանիքը ձեզ համար առաջին պլանում է, միայն երաժշտությամբ զբաղվում եմ։ Ես նույնիսկ
այդքան չեմ էլ հարգում այդ ամեն ինչը։ Երբ բաժանվեցիք, ձեր փոքրիկ դուստրը 6 ամսական էր։ Այո։ Ինչպես դուք համակերպվեցիք այդ մտքին։ Շատ դժվար, գիշերները չքնելով։ Ինչպես կարելի համակերպել այդ մտքի հետ։ Դա նորմալ չի, բայց այն ցավը, որ մեզ չի սպանում, դարձնում է մեզ ավելի ուժեղ։ Որպես տղամարդ, որպես հայր, առաջին հարցը ամուսնալուծությունից հետո, ո՞րն էր, որ տվեցիք ձեզ։ Հարց չէր, ավելի պիտի տրամադրվեի, որ ուժեղ պիտի լինեմ։ Որտեղից այդ ուժը գտաք։ Հավատից, միգուցե աղջկաս աչքերի մեջ նայելուց, աղջկաս ներկայությունը իմանալով, աղջկաս ներկայությունից։ Այդ ցավոտ իրադրության մեջ ինչպես էիք կարողանում հանդիպել ձեր փոքրիկ դստերը, նրան սեր տալ, ժպիտ տալ, այնինչ մի կողմ դնելով հոգու փոթորիկները։ Մի քիչ դժվար է ընդհանրապես այդ թեմայով խոսել էմոցիոնալ առումով, բայց ես, ինչպես որ նորից նշեցի, իմ ամբողջ կյանքը իմ հիմա շրջապատված է իմ աղջկա շուրջ, այսինքն ես իմ աշխարհը պատկերացնում եմ նրանով, ու դրա համար նաև երջանկությունս ամփոփված է իրանով, այսինքն ինչ էլ որ ես տեսնեմ իմ աղջկան, դա ամեն ինչ է ինձ համար։ Երբևէ արտառոց հարցեր տվել է, որ հանկարծակի եկաք։ Ինքը միշտ էլ հարցեր տալիս է, շատ խելացի աղջիկ է, հիմա արդեն իմ աղջիկս կլինի շուտով 6 տարեկան, եւ շատ տաղանդավոր, խելացի, ամեն ինչը միանգամից հեշտ սովորող, ընկալող եւ նկատող բալիկ է։ Արվեստի հետ կապ տեսնում եք։ Միանգ ունի այն տաղանդը եւ ընդունակություն, սլուխ կոչվածը, որ ասում են, երկելու հետ, պարելու հետ ընդունակություններ ունի, բայց ես չի ուզի, որ այդ ասպարեզով շարունակի։ Բոլոր արտիստները այդպես է, ինչպես է դա լինում։ Դժվար ճանապարհ է։ Տեսել եք, օրինակ, բժիշկների երեխաները բոլորն բժիշկ են դառնում։ Այո։ Չէ, հիմա արտիստներին էլ տեսնում են, որ դա շատ ավելի դժվար է, քան հերվից է երևում։ Այս ամեն դեպքում կան, չէ՞։ Դերասանի զավակները դերասան են, դերասանի թորները դերասան են։ Միանշանակ չի, կարծում եմ կա այդպիսի բան, բայց ես չի ուզի։ Եթե տղա լիներ, կասեի, թող ինքը որոշի ինչ ուզում է, բայց աղջիկան դեպքում չի ուզի։ Անձնական թեմայի շուրջ մեկ հարցել եմ տալիս եւ զրապատում։ Համաձայն եք։ Փորձենք դեպքում։ Ձեր թույլտվությամբ։ Անձնական կյանքում փոփոխություն ծրագրում եք։ Թե փակված եք համարում կյանքի այդ էջը։ Չէ, այտենց չի լինի այդպես ասել, փակված եմ համարում կյանքի այդ էջը։ Ով գիտի վաղը ինչ կլինի։ Այսպես։ Շատ բարի։ Ապրում եք հայրենիքից դուրս, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Օտար երկիր, օտար սովորույթներ, օտար վարք ու բարք, հաճախ այդ վարք ու բարք ու պահվածքը մեր հայկական ավանդականին շատ հակասում է։ Ձեզ այստեղ լիարժեք եք զգում այդ առումով։ Այդ առումով գլենդելը ինչ որ փոքրիկ կղզի է, որ մի քիչ հայերով լիքն է, եւ այդ առումով հայերը գոնե ինչ որտեղ կարողանում են պահել իրենց ինքնությունը, եկեղեցու շուրջ համախմբվելով կամ ընկերություն անելով, մեկը մյուսից հարցուփորձ անելով, լավ վատ, գոնե ավելի լավ է։ Ես տարիներ առաջ, երբ որ Չիկագոյում էի, այնտեղ շատ քիչ էր հայությունը եւ շատ ավելի հեշտ կլիներ միաձուլվելը ընդհանուր ընթացքին եւ մռանալով մշակութային եւ մնացած ժառանգությունները, բայց այստեղ գոնե այդ առումով պահում ենք, կարելի ասել, եւ վատ թե լավ, քիչ թե շատ, այսպես ասած, գոնե քեզ ավելի հանգիստ է զգում եւ զգում ես ինչ որտեղ նաեւ Հայաստանում։ Բոլորս գիտենք, որ Ամերիկայում այդքան էլ հեշտ չէ վաստակելը, այդ վաստակածով ապրելը եւ հանապազորիա հացը ապահովելը։ Ձեր հիմնական զբաղմունքը այստեղ, բացի նման տեղերում, վայրերում երկելուց, այլ որն է, կոմունակի աշխատանքով զբաղվում եք։ Ոչ, երաժշտություն հերիք է էլի արդեն։ Ճանապարհն իմ կյանքի ինձ բերել է քեզ մոտ, հանդիպել ենք իրար ու դարձել մեկ ամբողջ, ու աշխարհն իմ փոխվել,
Քեզանով է լցվել ու գրկած քեզ ամուր Ես ուզում եմ ասել Շատերը որ գալիս են այստեղ, սկսում են, այսպես ասած, զրոյից։ Դուք բախվել եք այդ խնդրին։ Չի ասի, որ ես զրոյից եմ սկսել։ Նախ իմ առաջին մենահամերները այստեղ եղել են 2003-ին, 4-ին, 6-ին եմ ունեցել համերներ։ Ես որ ասում եմ, դրանք համերգներ էին, ոչ թե մեկ համերգ։ Այսինքն 2003-ին 2 համերգ, 4-ին 4 համերգ, հետո 5-ին Չիկագո 6, 7, 8 միջև տարիներ անընդհատ ունեցել եմ, այսինքն ճանաչումը արդեն այստեղ կար։ Ինձ համար այդքան էլ զրո չէր այստեղից սկսելը։ Ես առաջին 1 տարին դեռ չէի մտածում, որ հաստատ այստեղ կմնամ։ Մտադրված էի վերադառնալ Հայաստան, ինչ չլինի, պիտի վերադառնամ, պիտի վերադառնամ, բայց անընդհատ նոր գործնական առաջարկներ, 10-ից 20-ից ավել կոնտրակտներ, պայմանագրեր, որ այստեղ են, այդ մոտիկ քաղաքներում եւ Կանադա եւ Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներում պիտի երկեի, դա ինձ ուղղակի պահեց այստեղ, որ շարունակեմ իմ կարիերան այստեղ։ Այստեղ շատ շատերը մտածում են, որ ապրեն, ստեղծագործեն, աշխատեն Միացյալ Նահանգներում, շատ գումար վաստակեն, անասելի շատ գումար վաստակեն ու մի օր որոշեն այդ գումարը վերցնեն ու գնան հայրենիք։ Բայց շատ-շատերը անում են, վաստակում են շատ-շատ գումար, բայց դեռ մնում են։ Ձեր մոտ որ դեպքն է լինելու։ Դե ուրեմն բավարար չեն աշխատել, որ գնան։ Իրանց սպասված գումարը շատ ավելի մեծն է։ Երբ որ կհասնի այդ գումարին, երբ որ իրանք հանգիստ կզգան, կգնան։ Միայն գումարը վերցնելու գնալը չի, պիտի իմանաս ինչով է զբաղվում այնտեղ, ուղղակի ծախսելը չի։ Երբ որ Հայաստանում էլ կլինի այդ միջավայրը եւ կարծում եմ կամաց-կամաց պիտի որ գա այդ ամենը որ մարդիկ ուզեն ցանկություն կունենան այնտեղ մեծ ներդրումներ անել եւ շարունակել իրենց բիզնեսը այնտեղ։ Շատ արտիստներ որ գալիս են այստեղ մտածում են միանգամից տան հարց լուծել, քաղաքացիության հարց լուծել, փորձել այստեղ իրենց կարիերան սկսել կամ ինչ որ մի ընթացք տալ, դուք ինչպես վարվեցիք։ Դա ընդհանրապես նորմալ եւ օրինական ճանապարհն է, այսինքն Միացյալ Նահանգներում եթե դու աշխատում ես, դու պետք է հարկ վճարես քո աշխատածի դիմաց, եւ եթե դու անօրինական ես այստեղ, ուղղակի որպես տուրիստ ես
դու իրավունք չունես ցենտ նույնիսկ աշխատելու այդտեղ։ Դու պիտի նախ օրինականանաս եւ հետո աշխատես։ Դրա համար կան ձևեր, պայմաններ, ինչպես անես։ Նույնիսկ եթե չունես green card կամ passport, անձնակիր, նաեւ բիզնեսի վիզաներ կան, որ դրանով աշխատում են։ Դա օրինական ձևն է, եւ դա ճիշտ է, որ մարդիկ ուզում են օրինականանալ եւ շարունակել իրենց կարիերան այստեղ։ Նաեւ եթե ուզում են ինչ-որ բան ձեռք բերել, եթե հնարավորություն ունեն, անպայման պիտի լինի։ Ես ամեն ինչին նայում եմ նորմալ, իսկ ինչու ոչ։ Իսկ ինչու ոչ միայն Միացյալ Նահանգներում, եթե հնարավորություն կա, տարբեր տեղեր կարող են ունենալ։ Ամբողջ խնդիրը ես ավելի կշեշտեի այն կետում, որ ես կուզեի, որ ինչ էլ անեն, ուրը լինեն, սրտով կապված լինեն Հայաստանի հետ եւ նաեւ ֆինանսապես, այսինքն պարտքի զգացողություն ունենան Հայաստանին օգնելու, այնպես ինչպես կզգաս պարտավորություն ծնողի հանդեպ, հարազատի մեկի հանդեպ, որ մի քիչ դժվարության մեջ է, ինչեւ որ Հայաստանը այնքան կուժեղանա, որ ինքը կսկսի քեզ օգնել։ Արթուր, խնդրում եմ պատասխանեք, շատ-շատ արտիստներ, երբ գալիս են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, սկզբի համար ստիպված են լինում որոշակի, այսպես ասած, սև աշխատանք անել։ Ոմանք աշխատում են որպես մատուցող, ոմանք աշխատում են որպես բանվոր, ոմանք առաքումով են զբաղվում, ոմանք տաքսի են վարում։ Ձեր մոտ ինչպես ստացվեց։ Ես հարգելով բոլորի աշխատանքը, Միացյալ Նահանգներում ոչ մի ամոթ աշխատանք չկա, որ մեկը ինչ որ մատուցող լինի կամ լինի, չգիտեմ, տաքսի վարի, այդպիսի բան չկա։ Հիմա ստացվել է այնպես, որ ես եկած օրվանից զբաղվել եմ երգով եւ երաժշտությամբ եւ մեծ հաջողություններ եմ ունեցել այդ առումով, որ ինձ բավարարել է, որպես ես շարունակեմ զբաղվել իմ գործով։ Ապրում եք Միացյալ Նահանգներում ու ինչ որ ձևով համարվում եք, կարելի ասել, սփյուռք։ Շատ օտարը հնչում ինձ, որ ես այդպես ձեր չեք համարում սփյուռքը։ Չեմ կարողանում այդ ամեն ինչի հետ հաշտվել։ 11 տարուց ավելի է այստեղ։ Հա, բայց 11 տարուց ավելի, 30 տարուց ավելի էլ այնտեղ եմ, չէ՞, ապրել։ Ամեն դեպքում ձեզ չեք համարում սփյուռքը, հայ։ Ես չեմ համարում, ես համարում եմ, ես ինձ համարում եմ Հայաստանի գործակալ։ Ամբողջ աշխարհում, ոչ միայն Միացյալ Նահանգներում։ Գոնե ասենք դեսպանը։ Եվ դեսպանը, լավ, յուրաքանչյուր հայ, որ Հայաստանից դուրս է ապրում, թող իրեն այդպես համարի, որ ինքը Հայաստանի ներկայացուցիչն է ամբողջ աշխարհում։ Եվ նույնիսկ երբ որ դու ուրիշ ազգերի հետ շփվում ես, խոսում ես, քո վարքով, քո բարքով, քո տեսակով, դու պիտի փորձես այդ հարգանքը ներշնչես ուրիշների մոտ դեպի հայը, որովհետև վնասողները շատ են, ցերողները շատ են, հավաքողներն են քիչ, այդ հավաքողներից պիտի լինես, որ այդ արժեքները կարողանաս պահես ու պահպանես։ Ուզում եմ մի փոքր անցում կատարենք դեպի հայրենիք, Հայաստան։ Արթուր, 2020 թվականից մինչ օրս մեծ պատերազմների միջով ենք անցնում։ Կորցրեցինք մի փայլուն ոսկե սերունդ, հերոս տղերք, կորցրեցինք տարածքներ, ու դեռ այդ ողբերգության ու ցավի մեջ շարունակում ենք ապրել։ Սա ի՞նչ էր, սա ինչի միջով ենք անցանք, սա… Ես ենթադրում եմ, որ միշտ մարդը ինչ-որ բան ցանում է եւ հետո գալիս է ինչ-որ մի ժամանակ, որ պիտի հնձի այդ ցանած, այսինքն պտուղները գալիս են։ Երևի ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ ժամանակին սխալ ընթացք է ունեցել։ Եվ հիմա մենք քաղում ենք այդ պտուղները այդ ամեն ինչի։ Միայն նստելով կամ միայն աղոթելով ոչինչ չես ունենա։ Պիտի նաև գործով զբաղվես, այսինքն դու այդպիսի մի բան կար կարծ, չի չեմ հիշում որտեղ եմ կարդացել, բայց ասում էր բերքիդ համար աղոտ կասա, բայց բահ ձեռքիցդ մի քցի, այսինքն դու պիտի գործ անես, հետո նոր մտածես աղոթելու մասին եւ մնացած սպասումներից, որ ամեն ինչ հաջող լինի։ Ինչ որ միտեղ, ինչ որ մի բան թուլացած է եղել, դրա համար էլ կամ սխալ ընթացք է ունեցել, դրա համար մենք բախվեցինք էսկետի եւ բազմաթիվ կորուստներ ունեցանք։ Հիմա էլ պիտի քայլ առ քայլ շատ ավելի ճիշտ մտածվի, պրոֆեսիոնալներին հանձնարարվի գործերը, որเปզի 10 տարի հետո, 5 տարի հետո, չգիտեմ, ինչ որոշ ժամանակ հետո մեկ այլ տեսակի վատ արդյունք չունենանք։ Այսինքն հիմա ամեն ժամանակ ցանելու շրջան է։ Եկա մի ժամանակ, երբ որ հավաքում ես, այդ ժամանակը զգում ես այն ժամանակ, երբ որ արդեն
պտուղը հասնում է ու վերցնում ես։ Այսպես։ Ինչ զգացիք, երբ Արցախը, այսպես ասած, ժամանակավորապես կորցրեցինք։ Ցավ, անհաշտություն այդ իրականության հետ, այսինքն հնարավոր չի, կարծում եմ, ոչ մի համար հաշտվել այդ ամեն ինչի հետ, եւ ես Արցախում բազմաթիվ անգամներ եմ եղել, այնտեղ շախմատի առաջնություն է եղել աշխարհի։ Ես մասնակցել եմ դժվար ասել, մենահամերգներ եմ ունեցել այնտեղ, եւ Արցախը միշտ համարել եմ եւ նաեւ արցախցիներին հայային լավ տեսակը, որ պահպանվել է ինքնամփոփ լինելով, մնալով։ Ես շատ սիրում եմ արցախցիներին, բազմաթիվ հարազատներ, ընկերներ ունեմ եւ նաեւ մեծ հավատուն եմ, որ դեռ ամեն ինչ կորած չէ։ Արթուր, ինչու է կյանքը նման չար խաղեր խաղում հենց մեր հետ, հայերիս հետ։ Վերջին 100-ը շատ էր, ոնց որ արդեն չափից շատ էր, ցեղասպանությունից, ցեղասպանություն եւ Արցախի կորուստ։ Սա էլ ինչի հետ կարող եք հոգեոր առումով կապել։ Ես կարծում եմ քրիստոնյաների հիմնական ինչպես ասեմ, առաքելությունը պիտի լիներ աշխարհում քրիստոնեություն տարածելը։ Այնինչ կասեք մեր հարևաններից վերջին 1000-ամյակում ում ենք քրիստոնյա դարձրել, որ հիմա մեկը կասի՝ լավա որ մենք չենք ջնջվել որպես քրիստոնյա, բայց քրիստոնյաները, հենց առաջի քրիստոնյաները, նրանք են մարդիկ էին, ովքեր իրենց կյանքի համար չվախենալով քարոզում են քրիստոնեություն, որպեսզի աշխարհում թակավորի սերը, խաղաղությունը, մարդկանց մեջից դուրս գա այդ չարությունը։ Երբ որ դու տոլերանտ ես ամեն տեսակ կրոնի նկատմամբ, ամեն ինչի նկատմամբ, դա քեզ լավ բանի չի բերում, վերջապես դու կպատժվես նրա համար, որ դու ունենալով այդ գանձը պահել ես թակուն, այսինքն ունենալով լույսը պահել ես ինչ-որ բանի տակ։ Ես կարծում եմ շատ դժվարություններ Հայաստանի վրա լինում են նրա համար, որ քիչ ավելի քրիստոնյա են եւ նաեւ մեծ առաքելություն, որ հարևաններին, մնացածներին քրիստոնյա չեն դարձրել, այդ առաքելությունը կանգնել է եկեղեցին, այսինքն մեր, ես չեմ մեղադրում ոչ մի բանով, գիտեմ ամ բոլորը դժվարությունն են, բայց ես կուզեի, որ ծեսից ամեն ինչը նաեւ անցներ քարոշչության, այսինքն եկեղեցին ցույց տար իր գործով եւ իր ամեն ինչով, ոչ միայն եկեղեցիները, որ մենք այո ամենտեղ ունենք աշխարհում, նաեւ նրանք լինեին աշակերտելու կենտրոններ, քրիստոնյա դարձնելու կենտրոններ մարդկանց։ Արթուր, տիրոջ հետ խոսելիս, կյանքի որ էջի համար եք ամաչում։ Չեմ ամաչում։ Ինչ պիտի ամաչեմ։ Ամաչել չկա։ Սխալ էջ չունեք ձեր կյանքում։ Սխալ, բոլորս ենք սխալական, բայց ամաչելու խնդիր չկա։ Յուրաքանչյուր մարդ է սխալական, եւ ինչքան էլ փորձես ճիշտ լինես, միևնույն է ամբողջական ճիշտ չես լինի։ Չեք զղջում այդ սխալների համար։ Ես հակված եմ արդարացնելու։ Արդարացնելու սխալները։ Ամեն ինչ էլ արդարացում կա, արդարացման մեջ է, որ փրկություն կա, չես կարող ինքնա խարազանես ու դու սովորում ես քո յուրաքանչյուր սխալի դիմաց, երբ որ դու ինչ որ մի սխալ կա, որ դու գիտես, որ սխալ ես արել այս կամ այն բանը, նախ եւ առաջ այնպիսի մի սխալ չեմ արել, որ ես ամաչեմ կամ ասեմ, որ գիտեք, այսպիսի մի բան։ Բայց իհարկե բաներ կան, որ երբ որ դու հետ ես նայում, կուզեիր, որ այդ ամեն ինչը այդպես առած չլինեիր, բայց միևնույն ժամանակ հիշում ես, որ ինչի համար այս ամեն ինչը այնպես եղել, կա այսպես, գիտեք, ես ես մի բան ասեմ, շախմատ խաղալուց դու կարող ես միշտ մտածես, որ ճիշտ ես խաղում, ամեն քայլդ մտածես, որ ճիշտ արեցիր, մտածես, որ լինում են դեպքեր, երբ մեկ այլ քայլ չես ունենում եւ ստիպված անում ես, բայց կարողա իմ ասածս ինչո՞ւ է, եթե դու վերջում պարտվես, միևնույնն է, դու քո արած ամեն քայլը մտածել ես, որ ճիշտ ես անում, դու քո քայլերը ճիշտ գնում ես, ամեն ինչ մտածում ես, շատ բարի, բայց պարտելուց հետո գալիս է, չէ՞, մի շրջան, որ որոշում ես հասկանալ, վերելուցում ես, այո, բայց եւ ասում ես, սա սխալ արեցի, իհարկե, եւ այդ սխալը մեզ դեր է խաղում ձեր կյանքում եւ ձեր կյանքը փոխվում է, խոսքը այդ սխալների մասին է։ Դե ամեն դեպքում այդ նույն սխալները քեզ օգնում են, որ դու նորից այդ սխալը չանես, սովորում ես։ Ամեն դեպքում չեք զղջում։
զղջալ չի, ինչ օգուտ որ զղջում ես կամ չես զղջում, ավելի լավ է հասկանաս, սովորես եւ հաջորդ անգամ երբ որ այդպիսի մի նմանատիպ դեպքին հանդիպես, էլ այդպես չվարվես եւ իհարկե Աստված տվել է հնարավորություն, որ զղջալու դեպքում գոնե հենց այդ ներում խնդրելը, հենց դա է, որ դու ներում խնդրես ու հասկանաս, որ այդ ամեն ինչը այնպես եղավ, որ սխալ էր եւ դու չէիր ուզի այդ ամեն ինչ նորից անես։ Ձեր կյանքի գլխավոր եւ ամենաթանկ արժեքը որն է, որի համար երախտապարտ եք կյանքին։ Աղջիկս, ընտանիքս, մայրս, հայրս, որ հիմա արդեն չկա 2008-ից, բայց ընկերներս, քույրս, բարեկամներս, ես շնորհակալ եմ Աստծուց, կյանքին, տիեզերքին, ամեն ինչի, ինչ որ ունեմ, այդ ամեն ինչի համար, որովհետև գոհությամբ եմ ասում, որ Աստված ինձ օժտել է ամենից, ամենայով, ամենալավ տեսակով, մարդկանց, մոր, հոր, աղջկա, քրոջ, եղբոր, ընկերոջ, ամենալավ տեսակով այդ օրհնությունն ունեմ։ Շնորհակալ եմ, Արթուր։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, որ եկաք եւ ունեցանք գեղեցիկ զրույց։ Ես էլ եմ շնորհակալ հավերի համար, հույսով եմ Հայաստանում էլ կհանդիպենք։ Ձեզ բարի վերադարձ Հայաստան։ Մեծ սիրով, անպայման։ Արթուր, շատ դժվար է ձեզ այդ հարցազրույց անել, ձեզ ներկայացնել ձեր վաղեմի երկրպագուներին եւ չներկայացնել ձեր ձայնը։ Պատրաստ եք մոտենանք Ռոյալին եւ գեղեցիկ երգերը դուք բաշխեք։ Այո, նախ ասեմ, որ մենք հիմա այս Epic անունը գրող ֆրանսիական գեղեցիկ ռեստորանում ենք, որտեղ ամեն շաբաթվա վերջ, շաբաթ օրը հրաշալի դաշնակահար կոմպոզիտոր մայեստրո Արմեն Մարտիրոսյանի հետ աշխատում ենք, կարելի ասել, եւ համերգներ ենք ունենում։ Ես դա անվանում եմ համերգներ, մոտ 2 ժամ։ Հիմա մայեստրոն այստեղ չի, բայց ես կփորձեմ լինելու եք եւ ստեղների մոտ, եւ այո, եւ կնվագեմ, եւ եկեմ փորձեմ։ Իհարկե թող մայեստրոն երողամիտ լինի, բայց ես կփորձեմ։ Հիշում ու խենթանում եմ չեմ կարող քեզ զրուցում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող ինքնատիպ երգերի մեկնաբան Mr. X-ի նույն ինքը Արթուր Հակոբյան։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն Հայաստան աշխարհին։